Վերջին շրջանում Հայաստանում հիմնականում Երևան քաղաքում վթարների էպիկենտրոնում հնդիկ վարորդներն են։ Նրանք մայթերին հիմնականում ինքնագլորով մարդկանց են հարվածում եւ վնասում։ Հաճախ իրենց ճարպիկ վազանցների ժամանակ հայտնվում են մեքենաների դիմաց, ինչի հետևանքով էլ ստեղծվում է վթարային իրավիճակ։ Բացի նրանից, որ հնդիկները ինքնագլորներով են կաթվածահար անում երթևեկությունը, այժմ էլ նրանք սկսել են տաքսիներ վարել եւ ակտիվ մասնակցություն ունենալ ճանապարհատրանսպորտային վթարներին։ Օրերս Արմլյուրը Էմին դիմաց քաղաքացին բողոքում էր, որ հնդիկները վարում են տաքսիներ առանց երթևեկության կանոններին տիրապետելու։ Նրանք ոչ միայն չեն տիրապետում ճանապարհատրանսպորտային կանոններին, վերջինս էլ դրա հետևանքով ավտովթարները եւ վթարային իրավիճակները շատանում են։ Հավելեց նաեւ, որ նրանք նույնիսկ օնլայն քարտեզներից չեն կարողանում պատշաճ օգտվել, նրանք չունենալով նաեւ վարորդական վկայական զբաղվում են ուղևորափոխադրմամբ, ինչն էլ իր հերթին օրենքի որոշ կետերի խախտում է համարվում։ Երեք շամշայն կետքոմը Հնդկաստանի քաղաքացու մասնակցությամբ վթար էր արձանագրել։ Վթարը տեղի էր ունեցել Սարալանջի փողոցից Ազատության պողոտա ընթանալիս, երբ բախվել էին Մերսեդես և Օփել մակնիշի մեքենաները։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի մեղավորը եղել էր Օփելի վարորդը, ով Հնդկաստանի քաղաքացի է եղել։ Նա Ազատության պողոտայով ընթանալիս է եղել դեպի Բաբայան փողոց և դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և բախվել Մերսեդես մակնիշի մեքենային։ Վթարի արդյունքում տուժել էր անչափ ահաս երեխա։ Արմլյուրը Էմը կապվել է եւ զրուցել ոստիկանության զլմների հետ կապերի լրատվության եւ վելույթության բաժնի պետ Զարզան Գաբրելյանի հետ, ով մեզ հետ զրույցում փոխանցեց, որ Հայաստանում վարորդական վկայական ստանալու համար նախատեսված քննությունը լեզվական առումով ճկուն է, այսինքն հնդիկները նաեւ օտարերկրացիները շատ հեշտ կարող են քննություն հանձնել։ Արմլյուրը դիմել է ՆԳՆ-ը, որ տրամադրեն վիճակագրություն հնդիկների մասնակցության վթարների վերաբերյալ, որին կանրադառնանք վիճակագրությունը ստանալուն պես։